Ողջույն։ Այսօր պահածուածնելու ենք ծիծակ իմ ամենասիրելի տարբերակով, այսինքն սխտորով եւ մաղադանոսով։ Եվ այսպես ծիծակները նախապես լավ լվանում ենք հոսող ջրի տակ, որից հետո մաքրում ենք պոչի շրջանի կանաչ մասերը եւ կարճացնում պոչը։ Ահա այսպես։ Ամբողջը մաքրելուց հետո պատառաքաղի օգնությամբ ծակծկում ենք մի քանի տեղից եւ առայժմ դնում մի կողմ։ Վերցնում ենք 1 լիտր ջուր, 250 մլլ ձետ, աղ, աղն օգտագործելու ենք ըստ ճաշակի, 1 ճաշի գթալ էսենցիա, 1 ճաշի գթալ շաքարավազ, 2-3 դափնու տերև, մի քանի հատիկավոր սև պղպեղ և 2-3 ատամիկ մաքրված սխտոր։ Խորը թավան դնում ենք կրակին, մեջը լցնում ջուրը, ձեթը, էսենցիան, շաքարավազը և համեմունքները, որից հետո ավելացնում ենք աղը։ Աղը սկզբում ավելացնում ենք 1 ճաշի գթալ, լավ խառնում, որպեսզի այն լուծվի խառնուրդում և փորձում։ Խառնուրդը պետք է ունենա բերանի համից մի փոքր աղի համ։ Ես օգտագործել եմ 2 ճաշի գթալ աղ։ Լավ խառնում ենք և թողնում, որպեսզի խառնուրդը եռա, որից հետո նրա մեջ տեղափոխում ենք ծիծակները։ Ծիծակները լցնում ենք քիչ բաժիններով։ Թողնում ենք այդպես մոտ 2 րոպե։ Այդ ընթացքում ծիծակների մի կողմը փոխում է իր երանգը։ Երբ տեսնում ենք այդ փոփոխությունը, ծիծակները շրջում ենք մյուս կողմ, թողնում ենք մյուս կողմն էլ փոխի իր երանգը և հանում խառնուրդից։ Դա տևում է մոտավորապես 2 րոպե յուրաքանչյուր կողմից։ Ամբողջը տապակելուց հետո վերցնում ենք մաղադանոս և սխտոր, մաքրում ենք լվանում և մանր կտրատում։ Սխտորի և մաղադանոսի քանակը կախված է ձեր ճաշակից։ Այս ամենը պատրաստելուց հետո վերցնում ենք մաքուր լված փաստարաններ, հատակին դնում ենք սխտոր և մաղադանոս, ապա դասավորում ենք ծիծակները։ Մեծ տեղի հատվածում նույնպես դնում ենք կտրատված մաղադանոսը և սխտորը և շարունակում դասավորել ծիծակները։ Դասավորում ենք մինչև տարայի եզրից մի մատ ներքև, որից հետո նրանց վրա լցնում ենք այն խառնուրդ, որի մեջ տապակել ենք։ Լցնում ենք մինչև տարաների եզրը։ Ծածկում ենք ստերիլ կափարիչներով և դնում ստերիլիզացիայի։ Ստերիլիզացնում ենք եռմամպայից սկսած 35-40 րոպե։ Դա վերաբերվում է 700 մլլ տարաներին։ Ստերիլիզացիայից հետո փակում ենք, շրջում, ծածկում տաք ծածկոցով և թողնում, որ աստիճանաբար սառչեն, որից հետո տեղափոխում ենք մառան, իսկ ձմռանը վայելում այս համեղությունը։ Այս տարբերակով պատրաստված ծիծակը ստացվում է շատ համեղ, փորձեք, վստահ եմ ձեզ էլ դուր կգա։ Իսկ այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին։ Բարի ախորժակ։